Խորհրդանիշերը ղեկավարում են մարդկանց։ Այսօր կխոսանք դրոշերի մասին։ Ինչու մի երկիր մի դրոշ ունի, մյուսը ուրիշ, եւ ինչ են նշանակում։ Ինչ իրավունք են տալիս երկրին տարբեր դրոշերը։ Դրոշերի գիտությունը մեզ մոտ վատ է մշակված։ Ոմանք կարող են մտածել, կա դրոշ, լավ է, եւ ինչ։ Դրոշերի գիտությունը շատ հետաքրքիր հարց է պետական կառավարման հարցում։ Դրոշը շատ լուրջ դեր ունի պետության համար։ Պետությունը նախ եւ առաջ կազմակերպչական կառույցներ են։ Ցեղերի հասարակության մեջ, երբ մարդիկ գյուղում ապրում էին որպես մեկ ցեղ, բոլորին հասկանալի էր, թե ով է առաջնորդը, ով է քահանան, բոլորը իրար ճանաչում էին։ Երբեմն պետությունները միավորվում են որոշ հարցերում, որպեսզի իրար հետ գործեր անեն, որոնք հնարավոր չէ կատարել մեկ պետությանը։ Այդպես էլ եւ երկու ցեղեր իրար հետ պետք է համագործակցեին, ապա ինչպես հասկանալ, թե ով է, ինչ կառույցներ կան, ում մոտենալ, հասկանալի չէր։ Հետևաբար մարդիկ սկսում են առանձնանալ որոշակի հատկանիշներով, որոնք հուշում էին, թե ով է։ Մենք հիշում ենք հնդկացիների մասին տարբեր ֆիլմեր, որտեղ ղեկավարները փետուրներից հսկայական պսակներ ունեին։ Փետուրները արժանինքների որոշակի նշան էր։ Որոշակի փետուրների առկայությունը, դրանց քանակը եւ տեսակները որոշում էին այս կամ այն անձի սոցիալական կարգավիճակը։ Երբ մարդու մոտ որոշակի փետուրներ են, բոլորը հասկանում են, որ դա առաջնորդն է, ում հետ պետք է գործ ունենալ։ Եվ ահա այս իրավիճակը առկա է ցանկացած կազմակերպչական կառույցներում, հատկապես բանակի նման կառույցում, բայց նույնիսկ քաղաքացիական կառույցներում, նույնիսկ բիզնես կառույցներում, այսպես թե այնպես հիերարխիան գրված է, ում, ինչ եւ ինչպես, որ այդ գործում շփոթություն չլինի։ Վերադառնանք ցեղերի հասարակությանը։ Կոնկրետ անձի անհատական հատկանիշներով լավ կարելի է կողմնորոշվել թագի փետուրների օգնությամբ։ Հարց է առաջանում, իսկ ինչպես կարելի է իմանալ, թե ինչ մարդիկ են պատկանում այս առաջնորդին, այս ցեղին, եւ որ մարդիկ են պատկանում մեկ այլ առաջնորդի, մեկ այլ ցեղի, եթե կա մի մեծ խմբով մարդկանց խումբ։ Եվ այդ ժամանակ հայտնվեցին առաջին դրոշները։ Որպեսզի հասկանան, թե որտեղ է առաջնորդը, բարձրացնում էին որոշակի գույնի դրոշ։ Յուրաքանչյուր գույն նշանակում էր որոշակի ղեկավար, որպեսզի հնարավոր լինի ճիշտ մոտենալ։ Եվ այդ ժամանակ երևում էր, թե ինչ մարտական կարգեր են եւ որտեղ են գտնվում։ Քանի որ բարդանում էր սոցիալական հիերարխիան հասարակության մեջ, քանի որ զարգանում էր քաղաքակրթությունը, քանի որ շատանում են մարդիկ, մարդկանց տարբերակելու հարցը դարձել է ավելի կարևոր։ Եվ արդեն միջնադարյան հասարակության մեջ հայտնվում են այնպիսի նշաններ, անվանումներ, ինչպիսին են բարոնը, գրաֆը, թագավորը, կայսրը եւ այլն։ Սա սոցիալական կազմակերպում է, սոցիալական հիերարխիայում որոշակի մակարդակ է, եւ այդ կառավարիչներից յուրաքանչյուրը պետք է ունենար այնպիսի հատկանիշներ, որոնց նայելուց կարելի է անմիջապես որոշել կարգավիճակը, ենթարկությունը եւ տվյալ կառավարչի մարդկանց կառավարելու հնարավորությունը։ Հետևաբար նշանների տարբերակման բոլոր գիտակները այդ ժամանակ շատ բարձր էին գնահատվում։ Նրանք գիտեին, թե ինչը ինչ է նշանակում։ Իսկ ինչպես դա պետք է արտահայտվեր արտակնապես։ Դա արտահայտվում էր դրոշներով։ Յուրաքանչյուր պարոն գալիս էր իր բանակի հետ եւ այդ դրոշի վրա պետք է արտահայտվեր նրա սոցիալական վիճակը, որպեսզի այդ դրոշով նրան ճանաչեին ենթակաները, որպեսզի դրոշով ճանաչեին նրա հրամանատարությունը, այդ դրոշով ճանաչեին թշնամիները։ Ոմանք հասել էին այն բանին,
որ նրանք հագցնում էին իրենց ծառաներին դրոշի գույներով, որպեսզի անմիջապես տեսանելի լինի, թե ով է։ Այդ ժամանակ տեխնոլոգիաները թույլ չէին տալիս բարդ դրոշեր անել։ Առանձին մեծ կտորով, մեկ գույնով կարող էր իրեն թույլ տալ միայն թագավորը։ Միայն նա ուներ այդպիսի ռեսուրսներ։ Մնացածները այդպիսի հնարավորություն չունեին։ Ահա թե ինչու միագույն դրոշները շատ մեծ արտոնություն էին և միագույն դրոշները ունեին միայն այն սուբյեկտները, որոնք իրականացնում են գլոբալիզացիայի ղեկավարման գործընթացը։ Այսինքն որոշակի տարածաշրջանում արտադրական ուժերի կենտրոնացում էին իրականացնում։ Պատմականորեն միագույն դրոշը գլոբալիզացիայի գործընթացում սուբյեկտության դրսևորում է։ Դա լրիվ և անվերապահ ինքնիշխանություն է։ Կարմիր դրոշի պատմությունը այդ առումով եզակի է, և կարմիր դրոշի համար պայքարում էին գլոբալիզացիայի շատ կենտրոններ, և դրոշի կարմիր գույնը բնական է, օրինակ Չինաստանում և Ռուսաստանում։ Ռուսաստանում բոլոր լավ բաները կապված են կարմիր գույնի հետ՝ կարմիր անկյուն, կարմիր օրիորդ, կրասնոդևիցա, գեղեցկուհի Վասիլիսան, Վասիլիսա Պրեկրասնա և այլն։ Պատմական գույնը Ռուսաստանում կարմիր է, Ռուսաստանի մոտ այդ միշտ էլ եղել է։ Հենց այդ պատճառով Ռուսաստանի պատմական դրոշը կարմիր է, համապատասխան դարաշրջանի գաղափարական խորհրդանիշի որոշակի հավելումով։ Միագույն դրոշ ունենալը բացառիկ արտոնություն է, դա բացառիկ իրավունք է։ Եվ ահա երկին մոլորակի վրա գլոբալիզացիայի գործընթացում այդ իրավունքի համար անընդհատ պայքարել է համաշխարհային էլիտան և այսպես մշակել է դրոշների համակարգը, ինչը թույլ է տալիս հասկանալ ով ես դու։ Նախկին հոլովակներում ասել եմ, որ միջազգային էլիտան ունի երկու թևեր՝ եվրասիական և եվրոատլանտյան։ Կարմիր, սպիտակ, կապույտ գույների համադրություններով դրոշներ ունեցող երկրները պատկանում են միջազգային էլիտայի եվրոատլանտյան թևին։ Դեղին սև կանաչ գույներով դրոշները վերաբերվում են միջազգային էլիտայի եվրասիական թևին։ Որտեղից են եկել այդ դրոշները։ Եվ ահա մշակվել է մի համակարգ, որը դրոշով որոշում է, թե ով ես դու։ Այս աշխարհում դրոշերը, որոնցում գույները հորիզոնական դիրք ունեն, նշանակում են պետություններ, որոնք իրավունք չունեն ակտիվ դիրք ունենալ իրենց արտաքին քաղաքականության հարցում։ Դրոշները, որոնցում գույները ուղղահայաց դիրք ունեն, նրանց մոտ ակտիվ դիրք է թույլատրվում այս կամ այն չափով։ Հորիզոնական գծերով դրոշները ստեղծվել են շատ պարզ։ Կտորի նեղ շերտերը շատ ավելի հեշտ էր պատրաստել, քան հսկայական մեծ կտոր։ Եվ ահա տարբեր գույների այդ նեղ շերտերը որոշակիորեն տեղադրելով կարելի է նշել այդ երկրի իրավունքները։ Նման համակարգը ինչ-որ ժամանակահատվածում աշխատել է, բայց շարունակաբար նոր պետություններ էին ի հայտ գալիս և զարգանում, և դրա արդյունքում պահանջվում էր նոր համակարգ, ինչպես ցույց տալ ապագա մոտեցումները։ Կա երկրներ, որոնք դրոշում հորիզոնական շերտեր ունեն, բայց կան երկրներ, որոնք ունեն ուղղահայաց շերտեր, որոնք ավելի շատ մանևրելու իրավունք ունեն։ Նման դեպքերի համար մտածեցին մի տարբերակ, երբ դրոշը լրացնում էին ինչ-որ խորհրդանշով, որպես կանոն այդ երկրի զինանշանով։ Երկիր, որի դրոշը բաղկացած է շերտերից և դրոշի վրա ունի երկրի զինանշանը, նշանակում է, որ սուբյեկտության ոչ մի իրավունք արտաքին քաղաքականություն իրականացնելու առումով չունի։ Դա ընդամենը ինչ-որ երկրի կամ ուժի գործիքակազմն է։ Օրինակ Ռումինիան նախատեսվում է որպես բալկանյան երկրների համաշխարհային կենտրոն, ի հակակշիռ Ավստրիա-Հունգարիայի։ Չնայած Ռումինիան ունի ուղղահայաց շերտեր, բայց դրոշի վրա կա զինանշան, իսկ դա նշանակում է, որ Հունգարիան ոչ մի սուբյեկտություն չունի։ Ռուսաստանի եռագույն դրոշը նշանակում է, որ այն երկիրը, որը ունի այդպիսի հորիզոնական գույներով դրոշ, իրավունք չունի ինքնուրույն արտաքին քաղաքականություն վարել։ Իսկ Պուտինը ոչ միայն արտաքին քաղաքականություն է վարում,
այլ նաև գլոբալ քաղաքականություն։ Ահա այստեղ է ամբողջ հիսტორիան։ Ռուսաստանին ասում են, որ նա իրավունք չունի ինչ-որ բան պահանջել։ Ուզում եք թե չեք ուզում, այս հիերարխիայով է կառուցված վերպետական կառավարումը։ Դա նման է բանակի կառավարման կոչումների համակարգին, եւ երբ պատկերավոր ասած սերժանտը մոտենում է գեներալին եւ ասում է, թե ինչ պետք է անի գեներալը, դա նոնսենս է։ Բայց Պուտինի դեպքում ամեն ինչ ուրիշ է։ Որպես ղեկավար, այսօր աշխարհում Պուտինին հավասարը չկա։ Դրա համար էլ համաշխարհային էլիտան ստիպված է համագործակցել Պուտինի հետ։ Իսկ Պուտինը ամեն անգամ համագործակցելով համաշխարհային էլիտայի հետ պահանջում է Ռուսաստանի համար զիջումներ ինքնիշխանության տեսքով։ Համաշխարհային էլիտայի կադրային բազան շատ անմխիթար վիճակում է։ Իջեցնելով կրթության մակարդակը աշխարհում, համաշխարհային էլիտայի կադրային բազան վատ վիճակում հայտնվեց։ Հետևաբար այժմ Ռուսաստանի համար կարևոր հարց է փոխել դրոշը, որպեսզի նվազեցնել շրջակա միջավայրի ճնշումը։ Եթե երկրի դրոշի գույները եռագույն են եւ հորիզոնական, ապա նման երկիրը պետության հարաբերությունների հիերարխիայում արևմուտքի հումքային կցորդն է։ Սա ցույց է տալիս դրոշը։ Սլովակիայի կամ Սլովենիայի դրոշերը նույնն են, բայց այստեղ ավելի վատ է։ Կա նաև խորհրդանիշ։ Խորհրդային միության անվերապահ իրավունքը անցկացնելու գլոբալ քաղաքականություն ընդունվում էր, քանի որ կար խորհրդային միության կարմիր դրոշը։ Խորհրդային միության կարգավիճակը այնպիսին էր, որ միջազգային ահաբեկչությունը որպես արտաքին եւ գլոբալ քաղաքականության անցկացման գործիքակազմ անընդունելի էր։ Ահաբեկչությունը սկսեց իրեն դրսևորել եւ ծաղկեց միայն այն բանից հետո, երբ խորհրդային միությունը փլուզեցին։ Այսօր ահաբեկչության օրինակները նախկին խորհրդային բոլոր հանրապետություններում շատ են։ Ընդհանրապես պետք է իմանալ, որ ահաբեկչությունը գլոբալ քաղաքականության անցկացման գործիքակազմ է։ Անհատ ահաբեկիչներ չեն լինում։ Ահաբեկիչները միշտ ինչ-որ երկրի հատուկ ծառայությունների գործիքն են։ Ինչու են այսօր կատաղի դիմադրություն ցույց տալիս Ռուսաստանի կարմիր դրոշը վերադարձնելու համար։ Բանը այն է, որ համաշխարհային էլիտան ծրագրել է, որ այսօր համաշխարհային ղեկավարման կենտրոններից մեկը նախատեսված է Չինաստանը։ Անգլիայից եւ Ամերիկայից Եվրոատլանտյան թևը տեղափոխվում է Չինաստան, իսկ Եվրազիական թևը տեղափոխվում է Պարսկաստան։ Ռուսաստանի կարմիր դրոշը վերադարձնելու դեպքում Չինաստանը չի կարողանա կայանալ որպես համաշխարհային կենտրոն, իսկ համաշխարհային էլիտային պետք է, որ Չինաստանը կայանա ինչպես համաշխարհային կենտրոն։ Իսկ ինչու Լատվիան, Լիտվան եւ Էստոնիան ունեն նույն ձայնը, ինչ Գերմանիան, չէ՞ որ որպես պետություն նրանք գոյություն չունեն։ Բայց ձայների հավասարության ֆորմալ սկզբունքով, գտնվելով պետական կառավարման ներքո իդեմս գլոբալ պրեդիկտորի, համաշխարհային էլիտայի Եվրոատլանտյան դաշինքի, նրանք ֆորմալ ընթացակարգով վարում են գլոբալ պրեդիկտորի, այսինքն համաշխարհային էլիտայի քաղաքականությունը։ Դա պետք է իմանալ, դա ամեն տեղ այդպես է։ Այդ պատճառով էլ մեծ խնդիր է, թե ինչ դրոշ ունի երկիրը։ Տարբեր երկրների այսպես կոչված էլիտան դա չգիտեն ու չեն հասկանում, նրանց նշանակել են ու նրանց համար միևնույն է։ Շատ բաներ մեզ համար հասկանալի չեն, ոչ թե նրա համար, որ մեր հասկացողությունները թույլ են, այլ նրա համար, որ այդ հասկացողությունները չեն мտնում մեր հասկացողությունների шրջանակը. Многие вещи нам непонятны не потому, что наши понятия слабы, а потому, что эти вещи не входят в круг наших понятий. Կազմա Պրուդկով Գրականություն դրոշների ձևավորման մասին մեզ մոտ բացակայում է, դրա համար պետք է գրել։ Այս թեմայի վերաբերյալ փաստաբանությունը հասանելի է ցանկացած մեկին, ով ցանկանում է զբաղվել։ Շատ տեղեկություններ կան ինտերնետում, շատ տեղեկություններ կան հանրագիտարանային հրատարակչություններում,
պատմական հետազոտություններում, աշխարհագրական նկարագրություններում։ Այժմ դրոշի նշանակության մասին ոչ ոք չի գրում, եւ այն մարդկանց թիվը, ովքեր հասկանում են դրոշների նշանակությունը, փոքր է։ Եվ նման ղեկավարները չեն կարողանա հաղթահարել ղեկավարումը նրանց կողմից, ովքեր այդ սիմվոլիկան գիտեն եւ օգտագործում են այդ մեխանիզմը կոնկրետ ղեկավարում իրականացնելիս յուրաքանչյուր կոնկրետ երկրի նկատմամբ։ Չեռնոգորիայի դրոշը կարծես կարմիր է, բայց ինչ է կարող Չեռնոգորիան։ Ոչինչ, քանի որ նրա դրոշը կարմիր չէ, նա ունի կարմիր հիմք։ Նույն պատճառով Ավստրո-Հունգարիան ոչինչ չի կարող անել։ Իդեպ Ավստրո-Հունգարիան, երբ նա սև-սպիտակ դեղին դրոշ ուներ, նա կարող էր ավելի շատ անել, քան այն ժամանակ, երբ կարմիր գույնի հիմքով դրոշ ունի։ Պետական կառավարման մեջ անիմաստ դրոշեր չեն լինում։ Ամեն անգամ, երբ ինչ-որ մեկը վերցնում է դրոշը իր ձեռքը, նա միանգամից ցույց է տալիս ինչ հայեցակարգի հունով, ինչ գաղափարախոսությամբ է նա շարժվում, ինչ տեղ է նա զբաղեցնում և ինչ է նրան թույլատրվում։